telefonom üzleni Karkovics-e, Kolbusz Csarcsony, Sajli Pasban. Mi a zsámonnak, de a tanne, aki a marmára barakett, hogy tűvél fasztat tőle. Ajszor de a tanne, stát fele. Armen Csarcsony dümme, haszagirvat stát tanne, nachagain, hetevér bevondak, ucsám, kicsarra csepóhanc velinz, nisztic arrac. Դիմում վերդարությամբ սույն թվականի սեպտեմբերի 25-ին ձեր դատանում կայանալու է իմ գործով հրատապ նիստ, սակայն ես չեմ կարող մասնակցել նիստին առողջական խնդիրներից ելնելով, ներկայումս ես ստացիոնալ բուժում եմ ստանում քանաքերձերի թուն ԲԿ-ում, ուստի խնդրում իմ բացակայությունը համարել հարգելի դիմող Չարչյան, ստորագրություն, այսօրվա ամիս ամսաթիվը։ Միաժամանակ ստացվել է տեղեկանք քանաքերձերի թուն բժշկական կենտրոնից, տեղեկանք համարի 3109-ը, տրվել է ներկայացնելու ըստ պահանջի, Արմեն Չարչյանի վերաբերյալ տեղեկանքը ստորագրվել այսօր նույն բժշկական կենտրոնի ներզատաբանական բաժնի վարիչի կողմից, նաև ուժող բժշկի նույն անձնն է։ Հետևյալ տեղեկություններն են առկա, ախտորոշումը շաքարային դիաբետ տիպ 2 ինսուլինա պահանջ ձև, բարդացած ծանր ընթացքի ստացիոնար բաժնում է, օգնություն ցույց տվում խորհուրդներ, բաժնում նշված է 00/2021 թվականից մինչև օրս 25/2021 թվականը գտնվում է ներզատաբանական բաժանմունքում և ստանում է ստացիոնար բուժում։ Լավ, այսինքն Չարչյանը հայտնել է, որ առողջական վիճակով չի կարող ներկայանալ դատական նիստին, ներկայացված է բժշկական փաստաթուղթ, կողմերի առարկությունն են անբավարարելի բացակայությամբ գործունեությունը շարունակելու չկա։ Դատանը այս առումով ևս խնդիր չի։